Ուրեմն այսօր ես մնալու եմ այս տանը, Բարսելոնայում, այս տունը, ու ես այսօր մնալու եմ այստեղ, բայց ամենաֆանտաստիկան այդ չի, որ ես այս տանն եմ մնալում, ինքը միլիոնավոր դոլարներ արժի այս տունը, իր գեղեցկությունը, իր դիզայնը, հիմա այսենց ցույց տամ, բայց ամենաֆանտաստիկան ուրիշ բան է։ Հենց իմ տերասայից, որտեղ որ ես բնակվելու եմ այս մեկ օրը, Միջերկրական ծովը, հələ նայեք։ Միջերկրական ծովը այս կողմից, մյուս կողմից Բարսելոնան։ Ֆանտաստիկա է։ Պատկերացնում եք, մեկ ամբողջ օր մնաք այս տանը, այս տունը։ Ժողովուրդ, ուզում եմ ննջասենյակս ցույց տամ, որտեղ որ մնալու եմ այսօր։ Էս իմ ննջասենյակն է, հələ նայեք։ Այսօր room tour եմ անում, էլի, այս մի օրով որտեղ եմ մնալու, աշխատանքային այցով եմ այստեղ, այս տանը ինչի համար եմ ես մնում ու ամենակարևորը, ննջասենյակիցս դուրս եմ գալիս, այստեղ նայեք։ Բարսելոնան ու Միջերկրական ծովը։ Այս իմ տերասան, այստեղ առավոտյան սուրճ կխմեմ, կգնամ աշխատանքներով։ Տիբիդաբոն հեռվում երևում է։ Ահա, Բարսելոնայի գեղեցկությունը ու Միջերկրական ծովը։ Հա, ի դեպ, ուզում եմ հիմա լոգարանը ցույց տամ նաև, լոգարանը այդ ուրիշ բան է։ Ու էս էլ լոգարանը, հələ նայեք։ Այս էլ իմ լոգարանն է, այս լվացարանը, ամբողջովին ապակե պատ, երևում է և Բարսելոնան, և Միջերկրական ծովը, մարդ չգիտի այստեղ ոնց է լողանալու։ Մի խոսքով խենթանալու տեղ եմ հայտնվել։